Մեղվաբուծությունից հրուշակագործությունից մինչև նորաձևություն ու գյուղատնտեսական ծառայություններ։ Վանաձորում բացվել է մարզմարկետ տոնավաճառը։ Յուրաքանչյուր մարզկենտրոնում կազմակերպում ենք 1 տոնավաճառ եւ այդ տոնավաճառին ներգրավում տվյալ մարզի շահառուներին, ովքեր ներկայացում են իրենց նախաձեռնությունը, իրենց բիզնեսը, իրենց արտադրանքը, իրենց ծառայությունները եւ փորձում նոր շուկաներ վաճառքի ընդլայնման տարբեր աշխատանքներ իրականացնեն։ Տոնավաճառին իրենց արտադրանքն են ներկայացրել Հայաստանում սոցիալական ներառման եւ ինքնաբավ կենսապահովման միջոցառումների խթանում ծրագրի աջակցությամբ հիմնված ընտանեկան փոքր ձեռնարկությունները։ Աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարության հետ իրականացվող ծրագրով Լոռու մարզի 70 նպաստառու ընտանիքի տրամադրվել է մինչև $4,000 դրամաշնոր բիզնես սկսելու համար։ Մենք կարողանում ենք աջակցություն ցուցաբերել մեր նպաստառու քաղաքացիներին, ովքեր իրենք կարողանան ստեղծել իրենց բիզնեսը, կարողանան ստեղծել արտադրանք եւ իրացնել դա։ Ծրագրի կարևոր նպատակը անցում կատարել նպաստառուի հոգեբանությունից դեպի գործարարի, գործատուի հոգեբանության։ Մարին ծրագրով Վարդերի ջերմոց է հիմնել Կուրթան գյուղում, առաջին արդյունքը տոնավաճառ է բերել։ Ծրագիրը մեզ այն աստիճանի է կարողացել հասցնել, որ մենք հիմնել ենք մեր սեփական բիզնեսը։ Առանց ներդրում անելու։ Մեր առաջին վերքն է դեռ փոքր են, ամիսուկես այն թփերը նոր տնկել ենք, արդեն ծախում են կամաց գեղեցկանումը։ Շահառուները մասնակցել են ձեռնարկատիրական հմտությունների զարգացման դասընթացների, որոնց ավարտին մշակել են բիզնես ծրագրեր, լավագույնները դրամաշնորեն ստացել։ Ծրագրին դասընթացների են գնացել, անգամ քննություններ տվել եւ անցել գումարային փուլը, որ այդ գումարը մեր եմ դրել իմ ընկերերի արգու վաճառքի գործը։ Ծրագրի ուղղությունները տարբեր են, մարզերում շեշտը դրված է գյուղատնտեսության ոլորտի զարգացման վրա։ Ծրագրերի 1/3-ը գյուղատնտեսական ուղղվածություն ունի, դա անասնապահություն է, ինչպես նաև ջերմոցային տնտեսություններ, ունենք մեղվապահություն, ծառայությունները կրկին բավականին մեծ մասնաբաժին ունեն, դա գեղեցկության սրահներն են, տարբեր այլ ծառայությունների մատուցումը, մենք ունենք նաև արտադրություն, կարի արտադրություն, այլ արտադրական գործունեություն։ Պատասխանատուները հույս ունեն Լոռիում նպաստառուից բիզնեսմեն ծրագիրը կշարունակվի, կընդգրկի նաև այլ մարզեր։ Սերինե Սերոբյան, Թերեզա Հայրապետյան, լուրերի համար։